որովհետև 88 թվից սկսած ես Ղարաբաղյան շարժման մեջ եմ եղել, դպրոցական տարիքից Ղարաբաղյան շարժման մեջ եմ եղել։ Հեռուստացույց եմ միացրել, մեր պատմաբաններն են խոսել, Զորի Բալայանը, մյուսները եւ այլն եւ այլն, ասել են, որ Ղարաբաղը մերն է, Ղարաբաղը մերն է, Ղարաբաղը մերն է, եւ ես եկել եմ եւ այդ իներցիայի մեջ եւ այդ գաղափարին նվիրված լինելով եւ տիկին, սա մի րոպե, տիկնոջը ոստիկանությունը եկեք հեռացրեք, հա, սա համախոհների հավաք է, եթե համաձայն չեք, գնացեք։ Ոստիկանությունը թող հեռացնի տիկնոջ։ Հեռացրեք, հեռացրեք, հանգիստ հեռացրեք։ Տիկին, գնացեք Կալուգացու 200,000-ը վայելեք, գնացեք, գնացեք, էնա դիմացը առևտուր, խանութ կա, մտեք 200,000-ին առևտուր արեք։ Ոստիկանություն տարեք սուպերմարկետ, Կալուգացին 200,000 դրամ ա տվել, թող մտնի սուպերմարկետ առևտուր անի։ Սուպերմարկետ, սխալ ուղղությամբ եք տանում, սուպերմարկետ տարեք, թող իր այսօրվա 200,000-ի առևտուրը անի։ Ուրեմն, որովհետև նվիրված ենք եղել այդ գաղափարին։